Հայաստանի 1000 խոշոր հարկուճարողների ցանկում 2023 թվականի հունվար-սեպտեմբերի տվյալներով 14-րդ հորիզոնականը զբաղեցնում է վառելիքի ներմուծմամբ և վաճառքով զբաղվող ֆլես սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ 9 ամսում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 12,216,815,000 դրամ հարկեր և տուրքեր, մասնավորապես 12,191,065,000 դրամ հարկերի գծով են վճարել 25,750,000 դրամ մաքսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 621,665,000 դրամ եկամտային հարկի գծով է վճարել, 6,223,127,000 դրամ ավելացված արժեքի հարկի գծով, 4,739,521,000 դրամ ակցիզային հարկի գծով և 662,498,000 դրամ այլ հարկեր և վճարներ են մուտքարել պետական բյուջե։ Իսկ շահույթի հարկի գծով ընկերությունը 30,447,000 դրամի չափով հավելավճար ունի, որը հանվել է մնացած հարկատեսակների մասով վճարված գումարի ընդհանուր ծավալից։